Moğol. Aferin. Asmet taka açık Maşa ya, muzma elini verev bana. Sismi metiren hani verev. Taka ko bana itse Ağır lifte yapak peçem hani. Ben hani sir hofsepian. Ha biz maaşla çelur iş anılır. Var mısınız? Parıbet sabit anım. Nonsense. La merci du bonsoir. Nonsense. Hem. La ve skejem o zaman batılır mı? Boş mu? Nonsense Ha, bat biz kayasın mı tazis? Hayır. Uga, bir oper. Ya. Evet, du tabela Batel ses çek çam hanım. bekale. Hupa. Ha, du tabela iyi şey bekale. Denemez, kalem, çem haskın, mum karla bekale, lunça bekale. Kal partim. Ben pensa Nazma. var normal martım. Evet, bunun aklım şey içiyorsun, mernim canlıydı. Tam bu haskına yine sarok şey dağıtmıyor. Çem yokum. Ha Nazma bet kan aklım. babu menke haskana ik menke mi soru çüng dağıtmıyor menke lang dağıtmıyor inç anlayın. Gen kıtas Ya bana. sabıtan. Hayır, cazı şey. Ben Kıyım artık karın kıptın kıtas batıl. kıtan Arı babu. kıptın kamek hosan kazıyız. Kıptın Siyotik batıl. can. Ha sabıtan. Murta Ah bile helnem çene. dve kapi batel. Ha, dulabız normal esah. Love, sağlık tanım love. Böyle ve utam siyostat. Kapı Love, bak biliriz. sağlık tanım. Tamam gidiyoruz. Sağlık. Bak biliriz. Senin mi kaç yıl için patpiskin tabela çem bir kalem. Kek tut martım. Ayıma Ha normal parı bir çabuk tanı. Maaş ayır ağını normal tazıs. sayılır Elen, kim Ha öyle. maşa? Çönce Yasmin maaş ayır ağını maaş ayır ağını. Burak emelin can. Hayasta ne sabrım? İhar ki ayo, mas divenel. Lan sabır tanım. Şart uğrak hem hacil ya. Kaan tarak tanır. Naman apı. 27. Amusna taşçem, amusna lutvaşçem, ere haçunem, datvatsutyun unem. Ama daha sonra ne çeşel ya sahip sahabettanım. Ne? Ben Öte. gejeme takip edelim. Pika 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 Kiyan çöm jogel. Jogaburtan yere bir jogelen havayı görmen dram var bansınlar. Nur modern neresi taban arin. İko çöz. Ha bahat hele çeyre bim takiz görmen. Mertkalli taza kapının kiyan. kapika. Ma taza, Kendi boş ta çilne. Taza kapının kim joğurtu çentenim ha. Ha joğa burca. Taza kapının taza. Basık 80 orası kısım. Ne basık gayrım. Ben kapının. Şey menk denemeyin aziz. Nereye bim artın ha. Ha bu şimdi bir daha sorar için. Sen ya sen kır kır bat. Garadni. Vas da çenk çanır. Meti Ha. vata. Ba ba ta bo çinç. Հələն քան լավ աղջիկներ, լավ ուտեղեկ կան, որ մեկս մեկի չենք ճանաչում, ծանոթանում ենք։ Էլեն ջան։ Հա, բայց դու լավ տղեկը շատ քիչ են մնացել։ Հա, գիտեմ։ Դե տա ինչ արած, կյանքա ճակատագիր իրա։ Դե տա սա խառնվել է իրար։ Չենք ժողը, մենք էլ չենք կարող կողնով որոշվենք, հլա հասկանանք ինչ է կատարվում։ Դե պատկերացա Մենք էլ որ բանի դու մեջ ենք։ դե պատկերացա որ լիքը վաղ նեղտեղն է սեղի ինչքան բանը փոխվե Բան մի օրվա մեջ է Էլեն ջան բան փոխվում հլա դու պատկերացրա տարիների ընթացքում ինչքան բան փոխված կլինի օրինակ ես 18 տարեկան եմ ես 18 տարեկան եմ 22 տարին հանում ենք 18 եմ վերջ հա բա դե քո բախտը վելա դու կարծել ես շուտ փսակվես հա բա ես սա վտանում էդ յա բա քար մնացել Իսկ մի պսակվել է առհատ եկա։ Չէ, քեզ էսա մտ լավ տղա ճալը պսակ է մեր դասարանից։ Այդ նա էլ վաղ նայում է իր աղջիկը մաքուրը լի, մի նայում է ստղեն մաքուրը լի։ Տեսի։ Հա, հա, էդ էլ ճիշտ ասում, հա բա։ 100%։ Ինչը ճիշտ է, ճիշտ է։ Խփի թող է այդ, ո՞նց է խփում։ Համել։ Անգան խոսալով։ Էսի սաղ որ չէին խփել, գիտես, չէ ինչ զգացմունք էր։ Երկու հա բան տանջված մարդ իր արդ այդ զգացմունքներ էլի Լավ է նա որ գոնե ես քիչ եմ տանջվել
Ես ցավը տանեմ, էդի լավ է, փառք ասու։ Ինչ Չեմ մնացը ցանկանա։ մտածելակերպը մեկ էլ թզբեխ ու վсё ոնց որ սաղի մոտ հա կարևորը ճիշտ մաքուր ապրես պրիձելների մեջ մնացածը սաղը լավ ալնելու ուխը չկցես այսքան պրիձելի մեջ ապրես բայց ոնց ուզում ալի ոտի տակ ընկնողները լիքն են հա դե դի զիբիլները ստել գալում քրփում թռնում են հա ուզում ես քույրի քողով մտի մեկը վատը գրողը գրելու է հա ոտոք սաղը ճիշտ է սաս ցավը տանեմ Բա մենակով ես ապրում էլ ջան։ Մենակով ես ապրում, թե ծնողների հետ։ Ծնողների հետ։ Հա, մամա, papa, ուրախ բեր ունես։ Չէ, թակ աղջիկ ես։ Ատե կարող եմ միակ հրաշքը։ Հա, ջոգած ազիս։ Ատե կարող է բիժնիկներիցս թե չորնիկ ցածելնենք, մտնեն թե բալտա տլնեն։ Բան արա, հանի շպրտի թո գրկեն հոր կարոտներն առնեն, մեռնեմ ջանից։ Չարխա ինչ են գրի։ Պոստի ես մի հատ բանի վրա եմ զարմանում։ Դե գիտես որնա։ Որը։ Որ բրեմ ասեմ գլի չէ երևի։ Ինչ։ Որ բրեմ ասեմ գլնի։ Ազատ խոսա, ցավը տանեմ, ազատ կյանքա, ազատ խոսքի ազատությունա, մենք էլ TikTok-ում ենք, հա։ Բայց նայ, մերսի շատ, Արջան։ Հայաստանում այդքան ոչ չկա, ինչքան այդքան բոզի տղակա։ Այդքան ոչ Հայաստանում չկա։ Դանկելենք ոչ ենք մանգալը մատների վրա արդեն հաշվում են գործով ոչ բան, ինչքան բոզի տղական մեջները էլ արդեն չեն երևում բոզերը, ցավը տանեմ, ճիշտ ես ասում։ Դե տա մի գիտեմ ցավը տանեմ երգերը խառնա որ գնում է օրենքը բռնում գիտեմ ցավը տանեմ միլիցիաներները էտա էլի միլիցիաներ միլիցնայ կա մենդ կա միլիցա կա միլիցիաներ կա մուսը տարբեր փուլար փուլ էտմա էլի Կան աշխատողներ կան, մաքուր աշխատողներ են, մաքուր մարդիկ են, մենք բոլորին չենք ասում, բայց այն զիբիլներին ենք ասում, որ իրանք էլ դրանց չեն սիրում։ Որ տանում։ Բայց դա մարդը, որ հոգով այդ ֆորմից ընդել է։ Բա դրանք հա, բա դրանք ծնված օրվանից, այդ արունը մեջները կա։ Մերսի, ժողովուրդ ջան։ Ձոնը որ հոգուտով ինքը մենք են։ Բա դու ի՞նչ կայր միջև այդ։ Գիտեմ 100%, բայց դու միչեվ դուր էիր չկա էլ։ Բախից այն չէ իր հանամա։ Ա դու միշտ կայր, ի մոտ նեղել ես միշտ։ Ինչքան վաղտ է ինձ։ Հա չեմ տեսա կյանք, չեմ տեսա։ Դու ինչքան վաղտ է ինձ գիտես։ Սմի 2-3 ամիս էլի երևի։ Ու նոր ասում ես նապի հետի բազարներից։ Ա դրա ունը մել դու դրա ու տալում ես մորը սարը։ Ահա ծամ պերատնիա։ Դրան դաժե ափսոսա մի վատ բան ասել է, հա։ Սաղին է պատժել ենք։ Գիտեմ, սաղին է գիտեմ։ Սաղին ես գիտեմ։ Սաղին։ Հմ։ Իր այդ մոտիկություն չես անում։ Իր այդ մոտիկություն չես անում։ Ես տարիքային ներդրումների հետ։ Ես ինքն այդ աշիշնից փոքրների այդ մոտիկություն, TikToker մոտիկություն չեմ անում։ Հա չէ իր իմինավ ու իր այդ մոտիկություն չես անում Ճանաչում եմ, ես չեմ ճանաչում, բայց ո՞վ ժիվոյ տենց հետները բարև բայդուս չէ Հա իր էֆիրները չես ասում, հետո չես շփվում Ես գնամ իր էֆիր Հա Գիտես կան զիբիլներ կան որ իր էֆիր Լիքը մարդիկ իր էֆիր եթեմ են Դեռ էլ տարիքի չեմ, ցավոք, նա 7 եմ, հոմ 5 տարեկան երեխա չեմ մտնում մեկի էֆիր, ինչա թե ինչ ճանաչեմ։ Ո՞վ ճանաչում է հերիքա։ Հա, ասես, շոգա ծոցա։ Ինչքան թազա մարդ ճանաչում, ինքն էլ շուտ ճանաչում է գնում։ Ոչ, չէ, ջայր տղա են, էլի մի մեկը հասկանում է, մեկը չի հասկանում, մեկը քիչ է հասկանում։ Ջայր երեխա տղա են, էլի ոչինչ։ Դե ինչքան շատ է, մարդ ճանաչես, ինքն էլ շուտ է շարունակ ճանաչում։
Աստու ստեղծած բանն է։ է։ Բլոկում են, ազի ժալե բակալում։ Հա, Այ գալիս է բեշի բլոկում։ Ես միշտ դեմը ծխել եմ, ոչ մի քիչ չի բլոկում։ Ա որ երկար շատ շատ 7 րոպեով ռեկի։ Չես ռեկի համար չի, ազիս, որ շատ ժալեբներ ա գալը պաբիրոզի էսեն։ Օրինակ գիտես ինչ են անում, աբիժնիկներս նկարում են ծխելուց։ Ուղարկում են ժալեբով բողոք, ասում են տեսեք բակտերով, որ ինքը խախտում անում, բլոկում են։ Ճոգիր։ Ասեցի հոմ Yandex-ի չի մորս բրա նկարես գցես։ Ասում ես կալենդար մխիր, ինչքան բրթիր գնաց ազիս։ Իմը հələ որ քիչ է եղել, ոստին լավ են եւ վերջ չի ասա։ Հա։ Ճոգածա ցավը տանում։ Մարդ է իր դանգը։ Մարդ է իր դանգը։ Կրակել, ավելի ճիշտ։ Հա, ճիշտ էլ արել ես, կրակել ես, բա ոնց։ Ճիշտ ես արել։ Գազիրովներ թե։ Մեկը ճիշտ է արել։ Գազիրովնի խաղալիքը պահեմ վրաս, ի՞նչ անեմ։ Հա, ցավը տատամ։ Խաղալիքը։ Ես քեզ ասում եմ, մեր դասարանից էլ չես հավատում։ Դե տամաշնի մի ջալերա 50000-ով դիստեմ կծածա պրեվմատիկ, դա վեգան եմ, ի՞նչ անեմ։ Կրակեմ ադպիտանի վրա։ Բանը Ազիս, մի հատ որ բան հարցնեմ, հո մանթո չես ընգնի։ Իհարկե ոչ։ Եթե կպել եմ, ի՞նչ մանթո։ Հա, չէ, ադուշ եմ հարցնում, էլի, պրոստ ուզում եմ հիշեմ, տեսնամ քո հետ կապված էլ է թեմաները։ Զինվոր հետ կապված թեմա մեմա եղել էր քո հետ կապված։ Ինչ էր էլ էլ հետաքրքիր ասա։ Ինչ էր էլ։ Ասա, մի հատ բոլորի դու յարը։ Մի հատ ինչ։ Դեժ։ Մի հատ բոլորի դու քուրը յարը։ Ու խնդրեշ։ Հա։ Ինքը գեղամփոփի սայթ էր դարձել։ Ինչերս նկար է ու սարքերն են, որ ես զինվորներին եմ քրվում։ Բայց այն դա թեմաներն էլ տարանելի քաղ մարտած, ինչ ասես, որ լրի վեյֆերը բացել տվի։ Այսինքն այդ գործով ահացնում եք էլ քաղ մաս ի՞նչ կապ ուներ, որ դու մեկին քուրեի տվե։ Դա տենց էլ ինձ օրը 300 զախոտ մտի տանեն ու բերեն։ Նայ, լրատվականները գցել էր ինձ դու, տեսած կնես Facebook, YouTube, սա լրատվականների ինձ վիդեոներ։ Չեմ տեսել էդ, ազիս, լսել եմ էդ բանը թեման էլի։ Հա, հետո հա, նկարը գցել էին, բան էին արել, հա։ Մոնտաժ էին արել, հա, շանտաժ, մոնտաժ, այնպես բան էր, հա։ Մոնտաժ չէ, մոնտաժը պրոստ է եղել։ Անողն է քաղմասի աշխատող է եղել, այդ էլ եմ դուրսի, այդ էլ է սաղ ճշտ է։ Դրա ворը տղիկ գոնե։ Դրա ворին գոնե ձեր տվիր է փոշած ուրալ։ Հա, դրա անցը պատրիկ էդ եմ ասում։ Դեմյան նշանակ։ Պիտան բերեն։ Բայց վիդեո նկարեք, ղրգեք տենա էլի դրա բորին ոնց եք ձեր տալը։ Ես այնպես մեծ кайֆ կստանայի բավականություն։ Ես այնպես բաներից որ նայեմ ու кайֆ եմ ստանում։ Հա, տենց դրան ի՞նչ արին, բա։ Դրան վերջի ի՞նչ արին։ Հա, մի դատերի մեջ ա թե դատված ա։ Դատած ա արդեն։ Հա։ Որպես բոզի են դատել էլի դրան։ Բախտը բերա չոբանքի առաջ ինգե։ Որտեղ ինգերները սա ընդեն են նստած, բայց վիդանիելը մլիքը գնացը։ Հա, լավ է, սա լավ է։ Անգեր բան չես ունեցա կյանք։ Իհարկե ոչ։ Դե։ Քնա ռամտը։ Կապա դու ворցես։ Կապա ворցես խաբար չենք։ Նայ, եթե նայեմ ասեսով տղեկի 80% իշնող են, էլ ի՞նչ անգեր։ Ունենա միշտ։ Ես լավ տղեկան։ Դու չես խելար լավ տղեկան, որ պատվալ չեն իշնում։ Ինքան բայց շատ քիչ են։ Դա այդ քչերից մեկին չես հանդիպել, որ հետ անգերություն անեի։ Ես լավ տղեկը ցանոթացնեմ շփի հետ, ներ անգերություն արա, խելար։ Իմաստն է։ Նա դու փսակված ես, գող ես։
Չեմ ուզում։ Ենա դու պսակվել ես, խերվել ես, պսակվել ես, խերվել ես։ Համի որ ես պսակված չնեի մետ ընկերություն չէի անի, ճիշտ ասած անկեղ։ Հələ մատ բան ասեմ, ես որ պսակված չնեի մետ ընկերություն չէի անի։ Հա՞։ Իկո վերջն ես ուների։ Խի կյանք, խոսքի լավ, ես եմ պսակված եմ։ Կամ պսակված բաժված եմ, իմ հետ ընկերություն չէի անի։ Նայնա չեմ անում։ Անենց, այն որ ընկերություն չեմ անում։ Հա, անում ենք, բայց անենց ընկերություն։ Աղջիկ ջան, կարո՞ղ եմ այդ պուպուլ մուպուլ կախաբար չենք։ Պուպուլ կա։ Ասինք այդ օպերացիան, այն չասինք կա։ Չէ։ Հլասատենա մետ գյադուն ուր են տարել, ու բանաշեն են տարել։ Այդ գյադուն, որ բանը, այդ խաղթը քեզի շանտաժար է։ Դե դրան կամ պետք է կագեբե տարածնեն կամ նուբարաշեն, էլի հետ եմ ասում, նուբարաշեն են տարել։ Չի գիտեմ ախպեր էտի ուր են տարել, բայց չոբանքյանը գործով ագարկ էտա խաբար չես, գործով ագարկիտ ուր են տարել։ Դրան ստո դիկը մոմենտ լեղ ես պախած եմ էղ է։ Բանկանս հեսա բաթելից, լսի կյանք, բաթելից հետո, մեր շփումից հետո համարդ կգրես էջիս, մետ գզանգ եմ քեզի վարձապով ազիս։ Բրոդում չէ, ուզում ես պրիամո զանգի։ Չէ, վարձապով, որ վիդեով խոսանք կյանք։ Ես իմ համարս ասեմ գրի, լասեմ գրի մոտը, տել մի դու գրի էջիս, ասեմ էլ գրի, թող դու գրի շվեկալ։ Թող դու գրիշ պետ չի արա խոսելի կա ասա։ Ահա, պլյուս 374 77 64 66 22 այսինքն 22 հա 77 ով հա 64 66 22 կյանք էֆի վաստատնա թե համարը հենց համարըս էլ վացաբս էլ էսի պուտինին էլ զանգեր ուզեիր կտար համարը սաղ աշխարը գիտես համարըս ինքը ոնց է ասում սաղ սայուզը ինչա նազան ոնց էիր ասում սաղ սայուզը Հապա սաղ Սայուզը, սաղ Եվրոպայով, սաղ աշխարը գիտի։ Հա։ Բայց ես անպայման զանգեմ։ Կամ WhatsApp-ով կամ պրիամո համարին։ Չէ, WhatsApp-ից վիդեով էլ զանգի խոսանք, ի՞նչ էլ է։ Ատե վատ բան չկա, ամոթ բան չկա։ Բայց դու փաստորեն Իմ երկրպագուներից ես ելել, բայց ձեն չէիր անեմ, հա, չդիմացար վերջը, ասիր կարի, մա թելնեմ ստրան, մա տասեմ էլի ձեր դասարանից եմ, հա։ Դիմանալ չի լինում, ամեն ինչ են դիմանում։ Նա բա, այդ իկ սեր է, այդ էլ խմ լոբ ու ջուր չի ազիս։ Ասում ես այս տո վատապիք, որ էյֆերից հետո սաղ մեկեր զանգա, իմացի ես եմ։ Հա, կյանք, բայց այդ եմ ասում, ես քեզ լրիվ հասկացա, այդ էլ սերը է, խոմ լոբը ջուր չի, ցավը տանում, սերը մեծ հասկացողությունը, բամոն, սերը աթարին էլ ա կպնում, կյանք, գիտեմ, ցավը տանում, գիտեմ, ըհեն, համից տակը գիտես քան խանդող ունեմ, խելա ռանդեր, Այնտես արդեն խանդողներիցս մեր կոքի գրի։ Բայց դեսը քան 500 աղջիկ ու տղա ունեմ, ես ինչ անեմ։ Բայց մայես ինչ անեմ։ Ինչ չի լսա։ Ակումոդ, ակումոդը ես պատկերացնում եմ, հա։ Գիտեմ, լեսբիան կեքել կան, գիտեմ, հետա տակից է։ Մենք դեռ ցավը տունում, համարը դեռ ինչ ծառիչի։ Հա տղա գերա համար տեսար, տեսա ցավը տանեմ, ինչ է առաջ։ Զանգեմ շփվեմ հետդ։ Համ փամփի։ Ինչո՞ւ եմ ցավ տամ, մի առաքիչ չես համը դերել։ Մամի շատ եմ ասում նարա մենք էլ։ Մաշո, քեզ ասում։ Մանչը։ Մաշը, մեկը գելա Մաշը սպասում է որ հետը կպնես։ Հա, ես կպնեմ։ Հեսա կպնեմ Մաշը, դի՞նչ ալելը։ Էտա հարազատից հետ նմ խաղը, մաշին ասեք հետա թող սպասի։
Ինչ է լրխի, կարողա պակասախ չկա այդ նմ խաղը։ Կպի ասը միջև է չա։ Չէ, մի ատր խաղանք նոր կյանքը, մի մաշը թո սպասի։ Հա։ Ա Կարեն ջան, ինչ ես ուզում, Կարեն ջան, մի հատ ուզում հասկանամ, համարդ գրել ես որպես ինչ ցավը տանեմ։ Կպի ասես, խփիթո մի հատ էլ է, թա մաշը ոչ ես, թող 5 րոպե էլ սպասի, տված բան չկա։ Մաշին ասեք, հեսա 5 րոպե կպնենք։ Շփվում ենք, ասա։ Որ մաշնա բերեք։ Մաշան, մաշան լավ աղջիկ է, եթե իմացած մաշանը լավ աղջիկ է։ Եթե իմացած մաշանը լավ աղջիկ է։ Ինչա գրել բայց։ Մամոյի հետ էի նոր կպե, մամոնն է գիտեմ։ Հա, ասես, չեմ տեսել, ցավները տանեմ։ Աստեղ մոտս խառը վիճակա, ես չեմ կարա հասնեմ քանը կարդամ։ Ցավ ժողովուրդ ուզում են համ քո հետ խոսամ, համ ընդ կարդամ, հա։ Դες ասենք ժողը մենք խոմ չասենք նապայլոն ունենք։ Նորմալ համոյի հետ էլ էր կպե լիֆտում։ Համոյն է գիտեմ։ Համոն ասես, որի մոտներ։ Համոնի մգերսա։ Հա, բա համոն իմ մանկության ընկերս է, իմ գործովս է։ Բա համը այդ մեկին խոզեցինք մաշտի բագաժնիկը տարանք, մի տեղ երկու ճալոտի տվեցինք արևանգումով դադին։ Վեցը տարի հատկազով դատվանք։ Հա, բա։ Համոն էլ մեր աստոյի հանի։ Հա, համոն էլ բանա մեր դասարանից է։ Ես ու համոն։ Մանկապարտից վառենյոկով ենք եթում գալու մազից։ Երեխուց։ Մանկապարտից։ Խնդրը մա։ Բայց լավն է, սա քրքրված։ Կյանք, հələ տենամ թե միտետ ի՞նչ բանն է ագոլկայա։ Ո՞ր մեկը էս, էս, էս։ Երկուսն էլ, երկու, լեզնայեմ, բացի նայեմ, հələ կյանք։ Շատ լավն է։ Ինքը ի՞նչ, հա։ Գայ լուսին, էսի մեկ։ Ես երկու։ Հա։ Հա, արդյուծա, հա, թագը գլխին արդյուծ է։ Հա, սվաբոդա ազատություն։ Հա, թագի մեջ հայտնակոտ է։ Սվաբոդա է։ Սիրում ես։ Հա, նագոլկեք սիրում ես կյանք։ Բայց իմաստովա, ես արդյուծից գլխին է գրածա օծեց, ոն твоի դիստվնի ցար, էսա գելա լուսին։ Եթե իմաստով նագոլկեք, հա, դա պոստա մաշա չի։ Մատ ուժեղ նագոլկա խփող մոտիկ ունեմ, քեզի տանելու եմ կարիճ, խփենք, բայց կասեմ որտեղ, ստեղ չեմ ասի։ Կարիճ։ Բայց քի կարիճ։ Ա, պորտիսը քիչ ներքև մտ կարիճ ենք խփելու, դու տես ինչ բան է, ինքը որ սենց ամառը խոսքի ջինսը թակած տոտիկով բան, սենց կարիճը սենց բանով դեմքով սենց մռնչում ա։ Դենս չես հակնվում։ Ես կյանքում դես մի վեճնի հակնում ծևի մեջ։ Ես միշտ ծևի մեջ եմ հակնվում, միշտ։ Դա ինչի մեջ ջոգի։ Դա գույնի մեջ միշտ։ Հասկացանք սևի մեջ։ Այնտեղ բաներ մի քիչ։ Ա պորտացկի բաշես հակնում։ Ա դու խոմ գեղացի ես այ խելա ռանտեր։ Գեղացի ես էլի ասա։ Բա որ ասում չես հավատում։ Ահա։ Ահա։ Չէ, բայց այդի պորտը բանի այդ ворցության մեկ էլ էկության այդ կապ չուներ, մերնեմ ջան այդ։ Աբադես չեմ սիրում։ Ես քեզի մի հատ բան ասեմ։ Ահա ասեմ գյուղացին։ Ես քո հետ խոսալուց գիտես ինչ հասկացա, մի հատ բան ասեմ, մենակ անկեղծ կասես, հա թե չէ։ Չհամաչես։ Հա ոչ չեմ ասի։ Կյանք, չհամաչես, անկեղծ ասա։ Թող սաղ աշխարը իմանա։ Դու լեզվի ես կյանք։ Ես գիտեի, որ դու ես հարցնելու։ Հա։ Դու աղջիկ ես սիրում, ճիշտ է։ Չէ՞։ Ես գիտեի, որ դու ես հարցնելու։ Ինչի՞ զվել դու լալ։ Կյանք, ես մեղք եմ, որ շատ եմ հասկանում պատից են կոմ տենում եմ, ոչինչ, միշտ։ Հետո պատման չկա, հələ քեզի դպրոցը լեքսովորցնեմ։ Բայց ճիշտ ասացի, չէ՞, համով ջան։ Ես հա, ես կյանքում էլի չեմ է թաքցնում։
Մեռնեմ ես քո սրտին։ Մի մարդ, որ ինքը ինչը որ սիրում, ա պիտի չթաքցնի։ Ամենա, պիտի ինչ ճանաչեն, պիտի ինչ ճանաչեն, ոնց ես կամ, ոչ թե ձևական։ Կարո մի հատ բաննա, չիքնեն, ու վсё։ Մալադե, ալի, ես անկեղծ մա շատ եմ սիրում։ Մարդը, որ եթե մի բանը սիրում, ա պիտի Պետք է ճանաչեն, այնց ոնց ես իրականում կամ, առանց ձևերի, առանց կուլտուրական, ես կուլտուրական կյանքում չեմ խոսում ձևական։ Այո, ոչ, վայ, ձեր էֆիրում քֆուր կա, ձեր էֆիրում էս չկա։ Քո էֆիրը լիքը աղջիկ նայում ա, լիքը քֆուրը կարդում ա ու լիքը պրիատնի ա։ Ոչ մենք թող չմտնի, էլի ասի, ինձ քֆուրը չի դզում, վայ, քֆուր ես տալի, վայ, սենց, վայ, նենց։ Իմ մոտ աղջիկները սաղել կարքին աղջիկներ են, բայց որ գիտեն ես խեմ քֆուր տալիս, իրանք վնուշատ չեն անում, այդ քո տեսած վնուշատ արածներից չեն։ Ու սա կարքին մաքուր աղջիկներ են։ Կան մեջները կարողա տենց։ Հա, կարքին ժողովուրդ են, ազես, իրոք։ Պրոստը մի քանի օր որ կպելես ճանաչում եմ հերակա դաժե տղեկին։ Էդի հետո վածը կպնում։ Հա, դաժե ոչ թե կպնում եմ մի մոտ երեխեքից, դաժե մի, լեց ասեմ, 60 հատ աղջիկ կան, 60-ից երևի 5 հոգին են զիբիլը խոսքի։ Մնացածը կարքին ժողովուրդ են։ Այդ ով որ ասում է օի բանման, դրանք ուրեմն իմացի իրանց տների մեջ են քաքոտում, սաղվա քաք են ուտում։ Այդ ով որ են բանեն ասում ծավալ։ Ընդ օի բան, վայ, վայ, բան, դաս բանը չկա։ Նենա կեր ժամից ավելը, նենա ինչքան վաղտա քո հետ է ֆերմանում։ Մի հոգի մետ վատ բան չի գրել, ոչ քովրով, ոչ իմ։ Էջ, իսկ կողակից ունես աղջիկ կա, որ հետը շփում ես։ Իհարկե ոչ։ Դու ախորը։ Մա նորմալ աղջիկ չի ռաստով հետը շփվեց։ Մեծ խի պետք է դի կողակից, եթե կա մի հատ տարբերակ։ Ասա, որ տարբերակը։ Ճիշտ է մի հատ, դու գիտես որնա։ Իմ դեպքում էլի։ Էս դարի աղջիկի 50%-ին ով սրա մեջ է ու շփվում, ա պետք է իջեսնես ճամփես, իջեսնես ճամփես։ Ճիշտ է դա։ Հա։ Այդ հիմնական հա։ Բան չկա։ Կայֆաբոտես։ Կայֆաբոտես անում ճամփես դնում։ Հիմնականը դա էլ անում են, ասեմ։ Հետո ասում կայֆաբոտես անում ճամփես դնում։ Լավ ասում քեզ, քանի հատ աղջիկա խանդում, երկու այդքան ինձ են տակը խանդում, չես հավատում։ Գիտեմ։ Գիտեմ, ճիշտ է, ամենը չեմ կասկածում։ Մեկը գրել է ու Հայաստանում 80 տղեկին 80% ծառայում են դունը ստես ստես։ Հավը տանեմ, ծառայում են, գնա հետները հավասար ծառայի, խոսքի մտել է TikTok-ում, ի՞նչ ես գրում, ի՞նչ ես ուզում լսես ինձնից, ասի ջան։ Ուզում ջոգե մեշկը դբացվել է, մտել ես իմ էֆիր, ցավը տանեմ։ Կարաս մաքսիմ always առնես գիշերային, տեղադրես, ոչ թե մտնես էֆիր։ Pain of freedom։ Հետո դա ասում են էֆիրում քֆուր ես անում, ոչ չտաս։ Դա դիմոնա, տամպոննա։ Որը։ Տամպոն է, որ Էլո մեշները բացվում է, տամպոն են բանանում։ Այո։ Դա դի բնական բան է, էլի իմի։ Մեջ բացվելա։ Բամ։ Մեկը գրել է ցավը տայմա լիքը տղայա ներքև իշնում աղջիկան, ինչ ա եղել։ Մեռնեմ քեզ այն վախ նայեմ աղջիկը բենիս մաքուրի, մի նայեմ ես տղեն բենիս մաքուրի, ինչի մասին է խոսքը։ Տղեկան նենց են իշնում 5 հոգով չես կարում հանես վերև, միջով հանում ես ուժը ուշալ։ Որի սրտը իշ։ Սրտան, չէ՞, ինձ հասկանալով։ Նա ասում է, նա ամեն գործում է պիտի հոգի դնես, այդ տղեկը էլ լեզու, էլ հոգի դնում են մեջը։ Ոե, դա յուրքը պիտի գուլատոննեք, ի՞նչ է, մարդիկ հաճույք են տալում։ Քեզ որ այդքան աղջիկ հաճույք է տալի, ես զեն հանում եմ։ Չէ։ Ձեզ եմ ասում, եթե մի մարդը հաճույքա պատճառում վնասի տալիս, հաճույքա տալիս, վերջ։ Նորմալ է դա։ Նա ոչ էս աղջիկ անում վնաս է, իհարկե ոչ։ Բարև համ ջան։
Մենք դից ասում ես բաբշեն կադղում է, ուզում են քեզի ջոգում ես։ Ես կասեի գերակին, բա որ Instagram-ից են գրում արա խոսքին, մտնում ես նկարանայում ես, որովհետև կնգա երեխեքի հետ նկարը գցած։ Դումիշ կապունի մարտոս իրամա։ Իրամա գրելա։ Ա լուսա ջան, ի՞նչ կամերնամ ջանի։ Ջան, դու գիտես ինչ անենք։ Ես ա մարդ կայլի մոտիկներից բաթը խաղանք։ Դու Ferrari-ի չի մոտես, Ferrari-ի ստելի, դες կոմար գուլյատելի, հեսա որ փագեմ լեմ որ խոսան։ Всё, բնադ, ես WhatsApp-ից կգրեմ։ Ուրախ է, ազի, հարց չկա, մի գրի։ Քամի հենց էլ ես գրի, յան։ Լավ։ Ուրախ է, ազի։ Հարց ավետը։ Մենք մարդ աղջիկ ասիրեմ, ի՞նչ է հետս կռի բանում։ Ես խոմ իրան չէի ուզում։ Լավներ։ Ասում, ուրա Մաշան, մի կռի վարեք հետս, հա։ Մենք մարդ եմ, մի խոսում եի օդ։ Ուրա Մաշան։ Սաղ ես իմ հարազատներս վրա էին տվել։ Հասկացանք, բան ջան։ Թողուն։ Ուրա Մաշան, դե ասեք թողա։ Մաշան, Մաշան, Մաշան։ Ո՞ր Մաշան, այն մեր Մաշան, հա։ Կոչից կրեցլոյով։ Թողնում ես Մաշան։